Alfred. Nein, Motte wird auch nicht ganz so deine. Hallo? Ja. Hani bor esor yer tunen kazmak yapat, laf lini bor himas sen gördü. Korsen kaylele. Artım hem bolları taten hayti ya bor Arthur Sarkisyan'ın merhat berogin nori serfa kalelen. İper kangnes nelov hınara bor hacort hansa gortüsünlere. Banit basma bor hastanela հանցագործությունը Հայաստանում նշանակում բոլորիդ կարծեմ արդեն նորից հայտնի է, որ Հայաստանում բողոքի ակցիա են կազմակերպել, պահանջել են, որ անհապաղ ազատեն Արթուրին։ Մենք էլ իհարկե մեր հայրենակիցների հետ միանում ենք եւ նույն բողոքի ակցիան են կազմակերպել այստեղ։ Նամակ են պատրաստել, որ վաղը մեր աղջիկներից մի երկուսը կտանեն այս ողջը իրանց տալու։ Բնականաբար գիտենք, որ ոչ մի արժեք չունի նման պահանջները, ամեն դեպքում մենք անում ենք մեր գործը։ Փորձում եմ կկարդամ ձեզ համար նամակը։ Ուրեմն մենք Հայաստանի ամերիկաբնակ քաղաքացիներից կազմված խումբը, մտահոգված լինելով Հայաստանի Հանրապետությունում առկա ներքաղաքական լարված իրավիճակով, ցանկանում ենք ձեր ուշադրությունը սևեռել ոստիկանության կողմից իրականացվող մարդու իրավունքների մի շարք ոտնահարումների, մասնավորապես Արթուր Սարգսյանի ժողովրդի մեջ հայտնի որպես հաց բերող նկատմամբ անօրինական ձերբակալության վրա։ Տեղեկացնեն, որ Արթուր Սարգսյանը տարապում է բեղտերիի հիվանդությամբ, որը ներառված է կառավարության պատժի կրման հետ անհամատեղելի հիվանդությունների ցանկում։ Հետևաբար նրա կալոնավորումը հանդիսանում է մարդու իրավունքների կոպիտ ոտնահարում։ Տեղեկացնենք նաև, որ սույն թվականի փետրվարի 10-ի իբողով ոստիկանության անօրինական գործողությունների Արթուր Սարգսյանը հայտարարել է հացադուլ, ինչը ևս հակացուցված է նրան հաշվի առնելով Արթուր Սարգսյանի առողջական վիճակը։ Մենք ակնկալում ենք ձեր անմիջական արձագանքը և խնդրում ձեռնարկել գործական քայլեր առաջացած խնդրի լուծման համար հարգանքներով Հայաստանի Հանրապետության մի խումբ քաղաքացիներ։ Ինչպես շատերի նորից հայտնի է, Արթուրին է հացադուլով նաև միացել Աշոտ Պետրոսյանը։ Առիթից օգտվելով ուզում եմ խնդրեմ երկուսին էլ, որ դադարեցնեն հացադուլը։ Ակնհայտ է, երկրում ոչ մի տեսակի բողոք չի հաշվի առնում, ու բնականաբար նրանց ես նույնիսկ իմ էջում եմ հայտարարել, որ նման ձեռնարկներն, ասեմ բողոքի ակցիաներն, ասեմ չգիտեմ, նրանց ավելի ձեռնտու է իշխանությունների։ Մենք ինքներս մեր ձեռքով մեզ վնասում ենք, այսպես ասած։ Մի արեք այդ բանը, կանգնեցրեք հացադուլը։ Այսքանը, ցանկանում եմ երկու բան ասել։ Շատ շնորհակալություն, այսօր մեզ միացաք էստեղ, մենք հիմա պետք է քայլենք մինչև Ամերիկանա և դպենք հրադառնանք։ Իմանում եմ, որ թվով քիչ ենք, բայց շատ կարևոր է, որ քայլենք և ավելի շատ այս ընդհանրաշավը կարևոր է, որ ուրիշ հայրենակիցներին և թե դուզ օտար երկրացիներին կարողանանք տեղեկություն տանք են չի իմ մասին, որ դատարվում է հիմա։ Ֆլայերներ ունենք, որ բաժանելու ենք, և ցորձենք, որ եթե ընթացքում մաթիկ մեզ մոտենան և հարցնեն, կարողանանք իրանց հարցերը պատասխանելով ավելի դեղյակ պահենք, որ ինչա պատահում։ So, հույսում եմ, որ դուք մեզ կմիանաք և շարունակենք քայլարշավով վերջացնել։ Շնորհակալություն։ Ուրիշ խոսացող, նախ ցանկացող։ Եթե ցանկացող մեզ կան, ես խոսի կարիք չունեմ, ես միայն ամի ամունը։ Չէ, լսեք, խնդրում եմ։ Քիչ են ժողովուրդը կլսում են ամեն ինչ։ Ժողովուրդ ջան, նախ ես ցավում եմ
որ էլի նորից մեր կանայք են առաջ ընկեր տղամարդիկ չկան։ Ես ստեղից կոչ եմ անում ամոթ հետ տղամարդկանց։ Դուս եկեք։ Ես անցած շաբաթ Գերմանիայից հյուր եմ ունեցել։ Ամենաքիչ թվով ժողովուրդն որ հավաքվում է Գերմանիա համահավաքին միտինգին, մինիմում 4-500 հոգի ժողովուրդ է։ Այդ մեր ընկերը մեր քաղաքում ապրում, որ առնդանուր այդ Բոխում քաղաքը, եթե տեղյակ լինեք Գերմանիայում ուրիշ քաղաքն ըղի, բնակվում եմ միայն երևի 3-400 շունչը հաշիվ մա, բայց շրջակայքից մարդիկ են գալի, ամոթ է մեզի գլենդելի ժողովուրդ, ես ձեզ եմ կոչանում, ամոթ է դուրս եկեք դիվանի վրա միկ պարկի և անտարբեր միկ լինի, մարդիկ իրենց կյանքը դրեցին միկ ոչինչից վախենա, դուք հո գումար չեք նվիրում, գոնե արի մեջտեղ և պայքարեք, մասնակցեք այս պայքարի, դարձի։ Ադարիչ մանդացողներին ամթավոր շարժում ենք։ Ուկե դու ասելի չուն ես։ Անտարբերությունը մեր առաջին թշնամին է։ Եվ այսօր մենք դա ևս տեսնում ենք։ Ժողովուրդ եկեք, անտարբերությունը արդեն մեր երկիրը կործանել է։ Եկեք գոնե այստեղ ոչ մեկին ոչինչ չի պատահի, ոչ մեկը չի հետապնդվելու։ Բարձրացեք, եկեք գոնե զորավի կանգնենք այդ մարդկանց սուրբ պայքարի արելեն գործը։ Եկեք փորձենք մի փոքր սատար կանգնենք։ Ձեր այստեղ ներկայությունը շատ կարևոր է մեզ համար։ Եկեք, անտարբերությունը համար առաջին թշնամին է։ Ես չգիտեմ էլ ոնց բացատրեմ։ Դուք էլ եք մեղավոր զգալու, դուք էլ եք մեղավոր այս իրավիճակում։ Եկեք, անտարբեր մի եղեք։ Ապրիլին ընտրությունները կարգավորելու կամ բոյկոտելու միտումներ ունեցող մարդիկ կարող են բոլորը մեկնել Հայաստան, հնարավորությունը տրված է, ոչ մեկին այնտեղ չեն խոշտանգելու, անտարբեր մի եղեք, փորձեք մի բան արեք, դա էլ մեր երևի լուման փոքրիկ կլինի, փոքր թե մեծ, բայց դա ինքն կարողանում անեք, բարձրացեք, եկեք, մասնակցեք, չի կարելի։ Նախավոր փոխանցեմ, եթե որևէ ուրիշ ցանդացողներ լինեն մի բան ասելու, նաև ավելացնեմ, որ ապրիլի 1-ից 4-ը, ամբողջ 4 օրը մենք ստեղ նստածույց ենք անելու, ես անձամբ ստեղ եմ լինելու ամբողջ 4 օրը, պիտի խնդրեմ, որ մեզ միանաք, հաստատում եմ, որ դժվար կլինի ամբողջ ժամանակ ստեղ լինել, բայց եթե պարզապես ձայք և մեզ միանաք և մեզ աջակցեք, որևէ ժամին օրվա մեջ որ կարող եք, դա նշանակի, որ իմ նման մարդիկ, որ դժբախտ, աբար չեն դարող հիմա վերադառնան Հայաստան, ես տրինի մեր, այսպես ասաց, պայքարելու և բոյկոտանալու ձևը։ Ապրիլի 1-ից 4-ը մեր համար ստեղ սկո օրեր են, մեր զինվորների նահատակված զինվորների համար, և անհավատալի է, որ այդ օրերին պետք է ընտրություններ լինեն, սո ես իմ բողոքս և մեր խումբը մեր բողոքը ցուցադրելու են ստեղ նստածույց անելու և մոմավառությամբ ամբողջ 4 օրը, սո խնդրում եմ ես միացեք որևէ ժամին, որ կարող եք։ Եթե ուրիշ մարդիկ ցանդացողներ չկան, նախընտրենք, որ ցայլենք, որպեսզի շատ էլ ուշ չլինի, կարողանանք ցայլարշավը ամենայն դեպս տեղի ունենա։ Շնորհակալություն։ Սասնա ծերիր, Սասնա ծերիր, Սասնա ծերիր, Սասնա ծերիր, Սասնա ծերիր, Խնդրեմ, որ այն մարդիկ, որ մեզ միանալու են, կարող են ցուցարարներ ունենան, մեր սեղանը ստեղ մնալու է, ամենայն դեպս, և խնդրում եմ հացերը, որ լանգում են հաց բերողի գաղափարը շարունակելու համար։ Սոխնցան տարող եք հացերից վերցնել և ցուցանակներ վերցնենք, որպես ինչպենք քայլեն։ Եվ եթե խնդրում եմ ֆլայերները Ասան, անձա,
justice. Free all political prisoners in Armenia. Free all political prisoners in Armenia. Free all political prisoners in Armenia. Ja, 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 ja
Hadi.